Bariérekom esor hoktemberi 7-նա 21 թվականին բարևին բոլոր հարազատներին եւ առաջին հերթին քույրիկիս։ Ուրեմն մի երկու բան ասեմ, որ տեղեկանաք ինչ է կատարվել այս երկու օրում։ Կարող ասեմ, հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը այն հարցին, թե Շուշին ինչպես եղավ, որ հանձնեցին կամ ինչի համար հանձնեցին, պարզ պատասխան տվեց մարդին։ Ասեց, եթե ադրբեջանցի փախստականները, նախկին Շուշիի բնակիչները վերադառնան, որտեղ են ապրելու։ Պատկերացրեք, որ այդ պատասխանով բոլորը գոհ մնացին եւ իրենց աջակցությունը խոստացան տալ Հայաստանին տնտեսապես օգնելու, ինչ որ գործեր դնելու եւ այլն։ Երկրորդը վերաբերում է այդ պատվաստումներին COVID-ի, որը որ արդեն շանտաժի ձևով ուզում են ժողովրդին արտադրեն, այն էլ այն դեպքում, երբ որ բոլորն են կամուկացին։ Հակասական շատ հեղինակավոր գիտնականների, բժիշկ գիտնականների, պրոֆեսորների կողմից փաստեր են բերվում եւ փաստորեն դուրս է գալիս, որ մեր ժողովուրդը կասկածելու ոչ մի իրավունք չունի։ Եվ այդ փաստարկներին, բերած փաստարկներին, բժիշկների, գիտնականների, որոնք փաստորեն գիտականորեն ապացուցում են, որ շատ դեպքերում չի կարելի սրսկել, եթե մարդը հիվանդացել, բուժվել արդեն, հակամարմին ունի, ոչ մի հակառակ փաստարկ չի բերում մեր այդ նախարարը առողջապահության։ Ուղղակի ասում եմ, ամբողջ աշխարհում սրսկվում են, մենք էլ պետք է սրսկվենք, այդքան բան։ Բայց հաշվի չի առնում, որ ամբողջ աշխարհում, տարբեր երկրներում, տարբեր դեղամիջոցների հարցով սկանդալային թեմաներ կան։ Եվ շատ երկրներ որոշ դեղամիջոցներից հրաժարվում են։ Մենք հիմա որով սրսկվենք, այսքան ժամանակ մեր մոտ հետազոտություն, ես գիտեմ, որ հետազոտություն անցնում է, մեկ տարի, մեկ տարուց ավելա հետազոտում են մեր բժիշկները, եւ էլի գալիս են շատ հետարքիր եզրակացություն։ Եսպիսի բաներ, եւ հետո շատ դեպքում մարդկանց տեստով անցկացնելուց հեռախոսով պատասխանում եմ, որ դուք հիվանդ եք, պետք է բուժվեք։ Մարդիկ համաձայնվում են, դե հոչ են ասի, որ չէ, ես առողջ եմ, ես եմ են, ոչ հոտառությունն է կորցրել, ոչ համը, բայց տեսը ցույց է տալի, որ նա հիվանդ է։ Եվ գնում է, ուրեմն, այդ դեղերը է գնում, թանկարժեք դեղեր։ Մի քանի օր հետո, երկու-երեք օր հետո նորից տեստ է հանձնում, պարզվում է, որ պատասխանը բացական է, բուժվեց։ Հիմա ո՞նց հասկանանք սա։ Մարդկանց ուղղակի խաբեությամբ ուղարկում են դեղամիջոցներ գնելու, թանկարժեք, սա էլ չէ կասկածի տեղիք տալիս։ Այս հարցին պետք է պատասխան տրվի։ Եվ հետո ոչ ոք ընդդիմությունից ձայն չբարձրացրեց այդ անկախության օրվա առիթով, որ հրապարակում հազարավոր մարդիկ հավաքվեցին, ու այդ օրվանից վարակի քանակը իբրև թե ավելացավ, հասավ 1000-ի և 1000-ից անցավ։
Esor hazar 300 hoki per varak verlen. Եվ 1300 հոգուց մի գուցե 10-ը պարկեն հիվանդանոց, մնացածը պետք է գնան դեղեր գնելու անպայման, որպեսի բուժվեն։ Եվ հետո Փաշինյան ասում է, որ մեր մոտ բուժում է անվճարը։ Ո՞նց է անվճար։ Բուժում է անվճարը հիվանդանոցներում, թե տան պայմաններում։ Եվ հետո այդ որ քաղաքացիներն են բողոքում, իբր մենք մեր վճարած հարկերով ինչու պետք է անվճար մարդկանց բուժի պետությունը։ Այդ ինչ շարժում ա սկսել, որ ոչ ոք դրանից տեղյակ չի։ Իսկ ինչ է նշանակում դա։ Են ովքեր, որ չեն ուզում սրսկվել, նրանք աշխատող չեն, հարկեր չեն մուծում, նրանց հարկերով չի, որ այդ սրսկվածները սրսկվել են։ Այս ինչ ասելու բանա։ Ոստիկանության միջոցով, ԱԱՀԾ-ի միջոցով պետք է ստիպեն հիմնարկներում մարդկանց պատվաստեն, այն էլ առանց բժշկական քննության, ով ինչ հիվանդություն ունի, ով ինչ չունի, ի՞նչ է նշանակում դա։ Եվ հետո AstraZeneca-ով սրսկված անձիկ Եվրոպայում, փաստորեն Հայաստանում սրսկվածներին չի անցնում։ Ես դրա պատճառը չգիտեմ, ինչումն է, բայց նրանց ոչ ռեստորան են թողնում, ոչ էլ այլ տեղեր, ինչ որ հանրային։ Միգուցե մեզ ուղղակի ուրիշ բան են սրսկում, թող պատասխանեն այդ հարցին։ Մի բան գիտեն Եվրոպայում երևի մեր մասին, այլապես ինչու իրանց մոտ արտադրվող դեղամիջոցով Հայաստանում պատվաստվածներին թույլ չեն տալիս ռեստորան կամ մեկ այլ վայր հանրային մտնել, դուրս գան։ Դե ես երեկ ռադիոյով եմ լսել մեքենայի մեջ։